այս օրտյալ դերունական առավոտուն մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով գողջունենք ձեզ բոլորդ եւ փառք կուտանք, որ Տերը մեզի արիտներ կուտա երգելու, աղոթելու, փառաբանելու եւ նաեւ իր գենարար հավիտենական ճշմարտություն եղող խոսքը լսելու։ Աստվածաշունչեն բաժինը պիտի կարդամ 139-րդ Սաղմոսին առաջին բաժինն է, որ գսե. Ով Տեր, զիս քննեցիր ու ճանծար, թուն գիտես իմ նստիլս ու ելլելս, իմ խորհուրդս հերվանց կիմանաս, իմ շավիղս ու բարգիլս գիտես, իմ բոլոր ջամփաներս գիտես, վասզի բնավ խոսք չգա իմ լեզվիս վրա, ահա ով Տեր, թուն ամենը գիտես, իմ արջևես ու ետևես զիս պաշարեցիր եւ քու ցերքդ իմ վրա սթրիր, այս գիտությունը ինձի խիստ զարմանալի է, բարձր է ու չեմ գնար հասկանալ զանիգա, ուր երթամ քու հոգի հետ եւ քու երեսեդ ուր փախչիմ, եթե երկինք ելեմ, թուն հոնես, եթե թժողքը անգողինս ընեմ, ահա թուն հոնես, եթե արշալույսին թևերը առնեմ եւ ծովուն վերջի ծայրերը փնագիմ, հոնալ քու ցերքդ զիս պիտի փռնե, Տերը օրհնե իր սուրբ խոսքին ընթերցումը, պաշտամունքի ընթացքը կշարունակենք հոդնգայս Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ շարականը երգելով։ Երկնավոր Հայր, մեր Տեր եւ մեր Աստվածը այս դերունական սուրբ օրվա մեջ քոհանալով գմոդենակ քու քահուտ, շնորհած քահուն, փառաբանելու քու սուրբ անունդ, ամեն բանի առաջ անգամ եւս հրճագելու թե թուն միակ ճշմարիտ Աստվածն ես,
Աստվածը, որ բատմությունը հեղաշրջեց, Աստվածը, որ ինգած մերած մարդուն կյանքի հրավիրեց, Աստվածը, որ եկեղեցին հավատացյալներու կյանքերու մեջ անգարելին գարելի գնե, Աստվածը, որ բժշկարար ցերքերը գերգարե, Աստվածը, որ արցուկներ գսրբե, Աստվածը, որ մարդկային ուղեղը չգրնալ, լիարժեք կերպով հասկնալ, ընդունել եւ արժեվորել, փառքուդան ով դեր, որ թուն յուրահատուկ Աստված ես, քեզի պես չգա, եւ քեզի պես ալ մեկը չենք կրնար ունենալ ոչ հոս, ոչ երկնքի մեջ։ Այս տերունական առավոտուն կխոնարինք քո առջևը, շնորհակալ ենք, որով դեր նոր շաբաթը սկսելու բադեհությունը դվիր, որովհետև ըսելիք ունիս, խոսելիք ունիս, նոր պատկամներ ունիս մեզ ամեն մեկուն համար, որովհետև շինիչ օգտակար քեզ փառավորող կյանքեր ունենանք, քեզի գնայինք ով դեր, աշխարհի խառնակ տարբեր վիճակներուն համար, քեզի գնայինք Ղարաբաղի համար, հայրենիքի համար, զինվորներու, հրամանատարներու պահպանության համար, անոնց գորովին համար, կաղոթենք ով դեր, որ ամեն մեկուն հավատքը ավելցնես, նաև մեր հավատքը, կաղոթենք Ամերիկայի համար, նորընտիր նախագահին համար, եւ կաղոթենք ով դեր ամեն բան թուն փարի կորձագից ընես, օրեոր շինես, կառուցես քու եկեղեցիդ քու սիրույթ արարգան է, շնորհեւ որ մենք ալ որպես տեղական եկեղեցիներու անդամներ հոգանք, գարեկցինք, ծառայենք եւ նվիրվենք վերին նպատակներուն, կաղոթենք ով դեր աշխարհի խաղաղության համար, կաղոթենք ավետարանի դարաձումին համար, կաղոթենք որբեսի հիվանդներու բժշկությունը քեզ մելլա, անոնք որ անգար վիճակներու մեջ են, կխնդրենք ով դեր, որ օգնության ցերքդ երգարես, նախ ամեն մեկուն եւ ամեն մեկուս հավատքը հաստատես եւ զորացնես, եւ ապա եթե քու գամքը դե բժշկությունը, քու գամքը դե կորձի հաջողությունը, քու գամքը դե ընտանեկան միապանությունը, եկեղեցական փառորությունը եւ աճը, ամեն բան քեզի հաճելի լա, քու գամքիդ համաձայն։ Եվ հիմա օդեր այս պաշտամունքի ընթացքը քեզի կհանձնենք, աղոթներ խոսքիդ ընթերցումը երկեր նվակ, խոսքիդ մատակարարությունը թող ամեն բան վերին նպատակներուն ծառայե, թուն փառավորվիս, թուն մեծարվիս ամենադեն, եւ մենք միշտ սորվինք անփարունակ եւ խոնար կյանքերով քեզի հետևիլ, քեզ ընդօրինակել եւ քեզի համար ապրիլ։ Այս բոլորը խնդրելու արժանիք մտչունենք, կխնդրենք մեր դեղը մերնող եւ մեզ հավիտենական սիրով մեր փրկին Դեր Հիսուս Քրիստոսի անունով, որում վայել է փառք, պատիվ, իշխանություն այսօր եւ հավիտյանս։ Ամեն։ Առաջին երգը 371-ը բիդելա, որ մե ետք Վահան եղբայր Պետրոսյան աստվածաշունչեն բաժիմը պիտի գարցա եւ ապա
Ջորջ եղբայր Շուշանյան աղոթքը պիտի մատուցե։ Ուրեմն գերքենք 371-ը եւ ապա եղբայրները կծարայեն։ Կարդալու եմ Աստծո խոսքից առաջին Սաղմոսը, որը շեշտը դրված է բարեպաշտ եւ ամբարիշտի անձնավորության մասին։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշտներին խորհրդին մեջ չքայլեր ու մեղավորներու ճամփու մեջ չկենար եւ ծառ ընողներու նստած տեղը չնստիր, հապա անոր հաճությունը Աստծո օրենքին մեջ է եւ ցորեկ ու գիշեր անոր օրենքին վրա կմտածե։ Եվ անիկա ջուրի ճամփաները տնկված ծառի պես պիտի ըլլա, որի ժամանակին իր պտուղը կուտա, ու անոր տերևը պիտի չթափի, եւ ինչ բան որնե պիտի հաջողվի։ Այսպես չեն ամբարիշտները, հապա մղեղի պես հովը կցրվե, այսօր համար ամբարիշտները դատաստանին մեջ պիտի չկրնան կենալ, ոչ ալ մեղավորները արդարներուն ժողովքի մեջ, վասնզի Տերը կճանչնա արդարներուն ճամփան, բայց ամբարիշտներու ճամփան պիտի կորսվի։ Ամեն։ Պերնիս խոսքերը, սրտիս խորուրդները, քո արջևը դնտունելի լան, ով իմ դերս, վեմս պրգիչս, ամեն, հալելույա, ով դեր, պարկուդանք աս արավոդյան, ով դեր, տունես մեր դերը և ասվածը, աբավենի և ամրոցը, ով դեր, առանց կեզի հույս չիգա, առանց կեզի խաղաություն չիգա, ով դեր, պարկուդանք ամեն ինչը, որ մեզ աս արավոդյան գյանք տվիր, արավոդյան լույսը ծուցուցիր և գվայլենք քու ստեղծագործությունդ, ով դեր, գփերենք ամեն աս դիեզերքը քու ոտքերուդ արջևը տնելով, ով դեր, գխոնարին քու արջևդ, օրտնե ամեն մեկ անց և ասկ, ով դեր, և ընտանիք, ով դեր, բժշկություն, խաղաղություն դուր և փրկության ճամփան իրենց արջևը փաթցիկ է, ով դեր,
աղոթենք ամերգայի ընդրության համար ով դեր քեզ հանձնած ենք եւ քու ոտքերուդ արջևը դրած ենք ով դեր at անձը որ at աթորին վրան բիդուզես որ նստեցնել ով դեր տուն որոշե at անձը որ քու ծրակիրդ արջև բիդի դանե ով դեր օրտնե եւ տուն ասխնդիրը քու ցերքերովդ կլուծես եւ գմակրես եւ քու գամքով դլա ով դեր աղոթենք մեր Հայաստան քաղաքի վրա ով դեր օրտնե at զինվորները որ բادرազմի տաշտի մեջ են ով դեր ինչպես որ տուն Գիդեոնի խոսեցար ով դեր իրենց սիրտերուն տպչիր որ շիրակ ցևով առաջնորդվին եւ քու գամքդ ինչպես որ գուզե at ցևով տուն զիրենք բրգե եւ բահբանե աղոթենք այսօրվա պատկամը որ պիտի ստանանք օրտնե ով դեր ստանանք եւ կորձածենք քու парքիտ եւ տաշտիտ մեջը գխնդրեմ քու սուրբ տանգակին փարավորյալ անունովդ Եշուա Հիսուս Քրիստոսի անով գխնդրեմ ամեն Հիմա այն ժամանակն է որ մեր սիրո նվերները դասանորդները պիտի հավաքենք սիրելներ գրնակ նստիլ Բարձաբես կուզեմ հիշել, որ անոնք, որ եկեցո գայքեչի միջոցավ ամենեաբահով գերբն է, որ գրնան իրենց նվերները եկեղեցի հասցնել aebcgive.org է և կաչալերելի է, որ ամեն հավատացյալ իր նյութական բարդագանության ուրախությամբ դալու, արադությամբ դալու մեջ արդունը լա և հիմա մինչ մեր սիրելի հուրին գնովակ է այդ ուր որենք այդ կործողությունը գադարենք, մեր նվերները հավաքենք։ Երեկվա անձրևը վայլեցիք, զրակրված էր, լուրդված էին, սակայն հետաքրական օրեն այս առավոտ հազիվ դունեն ելա դեղադարապ անձրևը մինչև freeway ազատուղի, որպես հավատացյալներ Երբ այս երկը պիտի երկենք 127-րդ երկն է, երբեմն գխորինք, որ մեր ագնգալած ադենն է, որ օրտնության անձրևներ պիտի ունենանք, բայց երբեմն անագնգալներ պատրաստված են, և մենք միշտ ցանկալու և պատրաստ լալու ենք երկնային հոգևոր արատ անձրևներու։ Ուրեմն երկենք 127-րդ երկը անձրևներ օրտնության։ Անձրևներ օրտնության Ստացած է դերոտ սեր, գաստուրում իժամեր հարկի, պիդի ғրգե պրգիշտ մեր, այո օրտնության, հեղեղներ ու գարոդեր,
այդ հեղեղներ գխնդրեն, անցրևներ օրդության նորեն, պիտ կենթանացնեն մեր, ծորեր ու լերներ ու վրա, են խիդամբերը գանցին դեր, այո օրդության, հեղեղներ ու գարոդեր, կաթիլներ թե բետև գինան, այդ հեղեղներ գխնդրեն, անցևներ օրդության նիցին, ինային այսօր մեր վրա, ինչ մերենք մեղքեր մեր անտին, Աստուծո որ ներում գա, այո օրդության, հեղեղներ ու գարոդեր, կաթիլներ թե բետև գինան, այդ հեղեղներ գխնդրեն։ Եթե մինչև իմաչես, գաղութեմ, որ հետ այսու հեղեղներ խնդրող հավատացյալը ըլլաս։ Այս տևնական առավոտուն գողջունենք ցեզ մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի բադվական անունովը եւ մի քանի ծանոթություններ գուզենք հիշել։ Այս պաշտամունքը ուղագի եթեր է, անոնք որ Facebook-ի միջոցով գեհդևին գրնան միանալ եւ հետաքրական օրոն որ անցնող 1-2 շաբթվա մեջ լսեցի որ Սուրիա, Հոմսեն, Հայաստանեն եւ այլ տեղերը գեհդևին մեր եկեղեցու այս պաշտամունքին դերորդն է բոլորը եւ մեր խոնար ծառայությունն թող վերին նպատակներուն ծառայե դերգամի երեքշաբթի մեր աստվածաշունչի սերտողությունը գվերսկսենք ժամը 8-ին Հովանու ավետարանն է որ գսերդենք 10-րդ գլուխը այդ ուղղությամբ պատրաստվենք նաև քույրերը անցնաբես կհավաքվին ուրբաթ առավոտյան ժամը 10:30-ին որպես եկեղեցի կշարունակենք աչակցիլ Արցախին թե աղոթքով եւ թե նյութականով բոլոր անոնք որ գուզեն aebcgiving.org գրնան կորձածել եւ ուղղություն գուտա թե ինչ նպատակի համար գուզեք այդ նվիրատվությունը անել իրարու համար աղոթողը լանք եւ իրարու հետ շարունակենք կապահել եկող շաբաթ առավոտ 10-ն սկսյալ Հիսուսային Ամերիկայի հայ-ավետարական միության ժողովն է աղոթողը լանք Zoom ծրագրով է եւ մեր եկեղեցին երկու ներկայացուցիչներ պիտի մասնակցին եւ գուզեմ նաեւ դեղեկացնել որովհետեւ հավատագից քույր եղբայրներ դեղյակ լան ամեն 5 շաբթի մգրդական եկեղեցիներու առաջնորդներով Zoom ծրագրով գրգին կմիանանք աղոթքի իրար քաչալերելու եւ դեղեցություններ փոխանցելու համար ասոնք են մեր ծանոթությունները հիմա պատրաստվենք Տերոջը խոսքին առաջին թագավորաց 12-րդ գլխում 20-րդ համարը գսե առաջին թագավորաց 12-23 Բայց ես
Քավլիցի, որ դերոջը թե մեղք կործեմ, ցեզի համար աղոտ ընել է ետ գենալով։ Հաբա ես ցեզի աղեք ու շիդակ ջամփան բիդի սորվեցնեմ, դերորդն է իր սուրբ խոսքին ընթերցումը։ Երբեմն գխոսինք մեղքերու մասին եւ հաջող մեր մոդեցումը այն է, որ թուրսիններն են մեղք կործողը, մենք մեղքե հերու, մենք հավատացյալներ ենք, մենք մեղք չենք կործեր։ Վստահ եմ, որ ճշմարտություն է եւ հավատացյալներու մեծամասնությունը գտնունի, թե ամենեն դգար գողմը ամեն մեկ հավատացյալի, ամեն մեկ ցախողած գողմը բոլոր հավատացյալներուն աղոտքի ցանկի բագասն է, աղոտքի թերացումն է, աղոտքի զանցարությունն է։ Դերը մեզի շնորհած է աղոթելու գերբեր, դված է քաչալերություն, դված է խոստումներ, օրինակներ եւ դված է աղոթելու բադվեր։ Այսուհանդերձ խոստովանելու ենք բոլորս, թե մենք շատ քիչ գաղոթենք։ Մեր գնցունինք, որ մեր աղոթքի ցանկը դգար է, ամաստու է, արդյոք խորած ես, մտածած ես, որ չաղոթելը մեղք է։ Մեր փնապան համարը առաջին թագավորացեն բարձ եւ հստակ կնե, թե աղոթքի անդեսումը, աղոթքի զանցարությունը, աղոթքի հանդեպ անհոգությունը եւ աղոթքը նախաբադիվ չսեբելը բոլորս ալ գտնե մեղանչական վիճակի մեջ։ Դերոջ արչեւ բոլորս ալ հանցավոր ենք։ Դերոջը արչեւ մենք թերացած ենք։ Թերևս անգամ մնալ հարցնեմ, ինչ է այն մեղքը, որ հասարակած է հավատացյալներուս մեջ։ Հետաքրական է, շատեր գխորին, թե հբարդությունն է, սդախոսությունն է, այո, անոնք սարսափելի մեղքեր են։ Հավատացյալը սուտ խոսելու չէ, որովհետև սատանան սդախոսության հայրն է։ Հավատացյալը հբարդը լալու չէ, որովհետև սատանան հբարդ է։ Հավատացյալը լալու է հագարակ, խոնար, անփարունակ կյանքեր ունեցող։ Երբեմն գխորինք, որ հասարակած մեր մեղքը չարությունն է եւ ադելությունը։ Գիտենք, որ շատեր չարությամբ լեցված են, շատերու գուրցքին դակ միայն ու միայն ադելություն գաջի եւ ադելություն գփոխանցվի։ Երբեմն գխորինք, որ Աստվածաշունչը չգարտալը հասարակած մեղք է հավատացյալներուս, կամ իրար հետ հաղորդակցության բագասը, կամ չծարայելը, այս բոլորը ոչ, հաբա չաղոթելը։
աղոթքի զանցարությունը կամ քիչ աղոթելը։ Հարցնեմ, որքան քիչ կաղոթենք։ Եվ որ ընդհանրական կհարցնենք, դժվար կլա պատասխանել, ուստի կհարցնեմ անձնական։ Ես որքան շատ եւ որքան քիչ կաղոթեմ։ Եվ ամեն մեկս պատասխանելու ենք։ Եկեղեցական համակումար մգար։ Եվ քանի 100 հոգի հավաքված էին այդ համակումարին։ Եվ պատգամապերը հարցուց ձեզ մե քանիներ օրական գեշ ժամ գաղոթեն։ Սպասեց, մեկ ցերկ փարստացավ։ Լավ սավ, ձեզ մե քանիներ 15 վարգյան գաղոթեն։ 2-3 ցերկեր փարստացան։ Աբա ասավ, քանիներ միայն 5 վարգյան գաղոթեն։ Որոշ ցերկեր փարստացան։ Եվ եզրակացությունը այն էր, որ այդ համակումարին գտնվողներեն շատեր փնավ չէին աղոթեր։ Եվ ասոնք հավատացյալներ են։ Եվ նկատի կառնենք Սամվել Մարգարեի այս քեղեցիկ փնապան համարը, երբ անիգա խոսեցավ Աստծո ժողովրդին բազմության առջև, կուզենք ծանրանալ երկու հարցումներու վրա։ Ինչու չաղոթելը մեղք է։ Եվ երկրորդ, չաղոթելով որուց է մեղք կգործենք։ Առաջին, ինչու չաղոթելը մեղք է։ Գարչ հստակ պատասխան, որովհետև Աստվածաշունչը մեղք կգոչե։ Աստվածաշունչը գսե սդախոսությունը, թարնությունը, նախանցը, ակահությունը, անհավատությունը, ասոնք բոլորը մեղքեր են։ Եվ նույն քիրքը Աստվածաշունչը գսե, երբ հավատացյալը չաղոթեր, դերոջը թեմ կմեղանչե։ Եվ ասիգա իսկապես ամեն մեկուս անձնակնության գարաչնորդ է, թե ես որքան մեղանչած եմ դերոջը առջև, հաջախ կխորինք հբարդության մասին, սդախոսության մասին, քողության մասին, եսասիրության մասին, չենք մտածեր, որ աղոթքի թերացումը, աղոթքի զանց ընելը և աղոթքի ժամանակ չդալը մեղանչել է դերոջը առջև։ Որովհետև շիդագը աղոթելն է։ Արիթով մը Հիսուս արագ մը խոսեցավ, շեշտելով, մարդեր պետք է ամեն ադեն աղոթ կնեն և չցանցրանան։ Ողոս Արաքյալալ Թեսաղոնիկեի հավատացյալներուն կքաչալեր է, ըսելով անդադար աղոթ կրեք, անդադար աղոթ կրեք,
այս եւ դարբեր համարներ մեզի կսորվեցնեն, թե շիդագ է աղոթելը, սխալ է աղոթքի բագասը, աղոթքի զանց արումը։ Մեքենայապար գրնան գսել եւ պետք է ասենք սխալ է չաղոթելը։ Որքան սխալ է, Հակոբոս իր նամակի մեջ այս հարցումին պատասխանելով գսե, եթե բարի բան մգա որ գրնաս ընել եւ չես ըներ, մեղք կկործես։ Եվ բարի բանը աղոթելն է եւ հավատացյալներ գթերանանք։ Երկու տեսակ մեղքեր կան։ Հանցնարարության եւ զանցարության։ Չաղոթելը զանցարության մեղքն է։ Փամը որ պետք է ընենք, գծախողենք եւ չենք կատարեր։ Երորդ որովհետև երբ աղոթքը զանց կլա, ցևոմը հանդիմանություն կա Աստծո, այսինքն հարաբերություն մգա խզված կդրված։ Հռոմեացիս 14-րդ գլխում մեջ գսե ինչ բան որ հավատքով չէ, մեղք է։ Կնշանակե չաղոթելը անհավատության նշան է։ Եվ եբրայեցիներու մեջ առանց հավատքի անհնար է Աստծո հաճելի ըլլալ։ Ինչպես կլա, երբ նա որ հայր մունիս, որուն չես մոդենար, որուն հետ չես խոսիր, որուն հետ չես հարաբերիր, ինչպիսի հայր մնե, եւ թուն, եւ ես, ինչպիսի զավակներ ենք, երբ այդ հաղորդակցության եւ հարաբերության դեղ չենք տար։ Ինչ հանդիմանություն էր անարակ որդին հերու երգիր երթալով իր հորը հետ հաղորդակցության գաբը խզեց բացարձակապես։ Ոմանք կճանչնային իրեն, որ հորը որդին է, բայց քիչ մի ժամանակ անց սկսան չճանչնալ, որովհետև այս որդին բոլորովին տարօրինակ կյանք մը գաբրեր, անվայել այն հորը, որ իրեն սնուցած է, գերագրած է եւ մեծուցած, որովհետև այնպիսի կյանք մը գաբրեր, որպես թե հայրը քոյություն չունի, ոչ մեկ գապ, ոչ մեկ հարաբերություն։ Եվ գիտեք, որ շատ հավատացյալներ այսպես են։ Գսեն հավատացյալներ են, գսեն վերստին ծննդյան փորձառություն ունին, բայց Աստծո հետ գապ չունին։ Երբեմն գխորինք, որ թեմքը խաչագնքելը կամ հայրմերը մրթմրթալը մեր երկնավոր հորը հետ հարաբերության մեջ ենք։ Այդ հարաբերությունը մնայուն շարունակական հարաբերություն մնե, ոչ թե մեր ուզած ադենը, ոչ թե միայն ցավի, նեղության, պետքի եւ դարաբանքի մեջ։ Անհավատության մեղքը մեկտի տնելու ենք եւ Աստվածաշունչը կհրավիրե մեզի ըսելով Հիսուսի նայինք մեր հավատքի առաջնորդին ու գադարողին եւ հստակ ասենք
թե պատճառները մեկը, որ այսօր հավատացյալներ չեն աղոթեր, քիչ կաղոթեն, կամ բոլոր նյութերը մարդկորեն լուծել է վերջ, մի քանի նախատասություն գարդասանեն։ Պատճառը անհավատությունն է Աստծո հանդեպ, թե Աստված կարողություն ունի ոչ թե միայն լսելու մեր աղոթներուն, այլ նաև ճիշտ պատասխանը դալու, փոխանցելու։ Գիտենք աղոթքը ինչեր կրնա անել։ Խորե բահմը, որպես հավատացյալ քույր եղբայր խոր է, և Աստվածաշունչը առ, փած, Աստվածաշունչի էջերը թերթադե, և գդորմն տալ թուղթ առ, սկսիր վրան քրե բոլոր այն աղոթները, որ դերոջը ծարաները, աղախինները ըրած են, անոնց բոլորով ցանկ մը պատրաստե։ Աղոթքը ինչեր գրնա ընել։ Մեղանչական է չաղոթելը։ Չաղոթելով օրտնության ջամփաները գկոցենք։ Չաղոթելով գզրգենք աշխարը, գզրգենք եկեղեցին, և մենք մեզ Աստծո օրտնություններ են։ Կտեսնեք աղոթքը որքան համադարած աստեցություն ունի։ Տարիներ առաջ Աբրահամ չար Սոթոմի համար աղոթեց, միջամտեց, փարեխոսեց, և Աստված լսեց և պատասխանեց։ Ինչ պիտի լար, եթե Աբրահամ չաղոթեր։ Մոսես Իսրայելի որդիներուն ազատության համար աղոթեց և Աստված պատասխանեց։ Ինչ կլար, եթե Հեսու, Սամվել, Դավիթ, Եղիա, Եսայի, Երեմիա, Դանիել չաղոթեին։ Ասոնք բոլորն ալ դերոջ առջև եկան և օգնություն աղերսեցին և իրենց աղոթներու շնորհիվ Աստծո օրհնությունները շատերու հասավ։ Աղոթքը գաբահովե սիրելիներու փրկությունը, աղոթքը գլուծե թնջկոտ հարցեր, աղոթքը գսադարե ավետարանի դարացման, արթնություն գբերե եկեղեցին, գարավարություններ գփոխե, հաղթանակներ գաբահովե։ Աղոթքի բագասը զորության բագաս է։ Ինչու հաջախ դգարենք, աստեցություն չունենք ոչ կյանքի մեջ և ոչ ծառայության մեջ։ Ինչու դեղական եկեղեցիներ անզոր են, շատ չանք, բայց քիչ արդյունք, որովհետև աղոթքի պատասխանության առանձնաշնորհը գանդեսենք։ Շատեր գսեն, սատանան շատ զորավոր է, բայց Տեր Հիսուս թե սատանայեն և թե մեղքեն ավելի զորավոր է և հավատացյալներս լավ գիտնալու են ասիգա։ Երբ գաղոթենք, սատանան գխոնարի դերոջը առջև։ Երբ գաղոթենք դգարությունը զորություն գլա, ցախողությունը հաճողություն գլա։ Գիտես ինչ, սիրելի հավատագից քույր եղբայր, երբ չես աղոթեր,
մույս փոլոր մեղքերուն համար թռները փած կմնան։ Աստծո ծառաներեն Ջան Բնյան, որուն մի քանի թարգմանված քիրքերը մեր եկեղեցու քրատարանի մեջ ունենք, ըսած է աղոթքը մարդուն մեղքեն գբահե եւ մեղքը աղոթելեն հերու գբահե։ Երկրորդ հարցումը, որուն պատասխանելու ենք, որու՞տ է մեղք կգործենք։ Երեք հատուկ հստակ պատասխաններ կան։ Առաջին, երբ հավատացյալը չաղոթեր, Աստծո թեմ մեղք կգործե։ Սամվել կարդացված համարով գսե, քավ լիցի, որ դերոջը թեմ մեղք գործեմ։ Ամեն մեղք, ով որ կգործե, ամեն մեղք դերոջը թեմ է։ Այս միտքը նաև 51-րդ Սաղմոսը գհայտնե մեզի, երբ Դավիթ գաղոթե քեզի միայն քեզի թեմ մեղանչեցի։ Աստծո գուղ է իր խոսքը։ Իրողության մեջ Դավիթ Փերսափեի թեմ մեղանչեց։ Իրականության մեջ Դավիթ Փերսափեի ամուսինին Ուրիայի թեմ մեղանչեց։ Իրականության մեջ Դավիթ իր զորքին, իր փամակներուն եւ նաեւ իր ասկին թեմ մեղանչեց։ Սակայն այդ բոլորեն ավելի եւ առաջ իր մեղանչելը Աստծո թեմ էր։ Նույն ճշմարտությունը գտնենք, երբ անարակ որդին վերադարձավ եւ ասավ, մեղանչեցի, երկնքի թեմ Աստծո եւ հոր ուղելով քու արջևդ։ Սակայն անգե առաջ անարակ որդին դարբեր գիներու հետ ժամանակ անցուցած էր, մսխած էր հորը տրամը, այսպես կոչված ընկերներ ունեցած էր, բայց շիդագ ընկերներ չէին, անոնց չար օրինակ եղած էր ինք։ Ամեն բանի առաջ իր հորը արջև մեղանչած էր։ Սիրելիներ, անաղոթք կյանքը գանթամալուձե դերոջը փազուգը, իսկ աղոթքը կյանքի ջամփաներ գփանա։ Երկրորդ առաջինս ինք Աստծո թեմ է, երկրորդ ուրիշներու թեմ, ուրիշներ, Սամվելսավ քավ լիցի ցեզի համար չաղոթելով։ Սիրելներ, գաբրին աշխարհի մեջ, ուր հոգևոր եւ փարոյական ինգած վիճակներ կա, արինոտ վիճակներ կա, անվերջանալի ցավեր կան աչուցախ։ Ինչ կրնանք ընել օգնելու մեր շուրջիններուն։ Այո, կրնանք աղոթել։ Աղոթքը զանց ընելու չենք, որովհետև մինչ կաղոթես, գաբահովենք մեծ բժիշկին
բժշկարար հբումը հիվանդներու եւ վիճակներու վրա։ Չաղոթելը ուրիշներու համար զրգել է զիրենք Աստծո օգնութենեն, զորութենեն, շնորհքեն եւ օրհնություններեն։ Բայց եթե սիրելիներուդ համար, կորձագիցներուդ համար, ասկագիցներուդ համար չես աղոթեր, բարձ է, իրենց թեմ կմեղանչես։ Երորդ, կմեղանչենք մենք մեզի թեմ։ Հաջախ կսենք, թե աղոթքը վիճակներ կփոխե եւ շիդագ է։ Սակայն պետք է ասենք, գիտեք ինչ, պետք է ասենք, որ աղոթքը նախ աղոթողին կփոխե։ Առաջին արդյունքին ցոլացումը ավելի խորունկ հարաբերություն Աստծո հետ։ Չմոռնաս աղոթքը աղոթողին կփոխե։ Գուզենք բոլորս բդղափեր, հաղթական, ուրախ եւ սուրբ Աստծո զավակներ ըլլալ։ Պետք է անհրաժեշտ է լավակույնը օգտագործել Աստծո շնորհած քահին մոդենալ։ Այդ է որ գհեղաշրջե վիճակներ, գլուծե հարցեր եւ ամեն մեկը սկնե բդղափեր, աղախիններ եւ ծարաներ։ Երկու բան անելու ենք, միայն երկու բան, անգերց խոստովանություն, կնշանակե, որ ամեն մեկս ընդունելով դերոջ առջև պիտի խոստովանենք, որ ես չեմ աղոթել, քիչ կաղոթեմ, կամ աղոթքին այնքանալ կարևորություն չեմ ընձայել, ասիկա պետք է ընդունիմ եւ դերոջ առջև խոստովանիմ։ Երկրորդ, պետք է անձնական որոշումը, որ Սամվել կատարեց։ Չեմ գիտեր ուրիշները ինչ կնեն։ Հոգշեմ ու սավադացյալները ինչ կնեն։ Կարևորը ես պիտի աղոթեմ եւ Սամվելը սավ ցեզի համար, եթե չաղոթեմ, մեղանչած պիտի լամ դերոջը առջև։ Որքան պետք ունենք, որ մեր մեջ աղոթքի վարարանը փոցավարվի, որքան պետք ունենք հասկնալու, ջանչնալու աղոթքի կարևորությունը, որովհետև եթե գզլանամ, ուրիշներն ալ գզրգեմ, իմ անձս գզրգեմ եւ զասվածալ չհաջիր։ Անձնական որոշումը արնենք, ասելով, որ ով դեր հետ այսու ավելի պիտի նվիրվիմ, ավելի աղոթքի ժամանակ պիտի դամ, ուրիշներու համար պիտի աղոթեմ, միշտ գիտակցելով, որ դերը ուրիշներ ալ գհանե, որբեսի ինձի համար աղոթեն։ Եղբայրական թելադրությունը ծրակր է, օրվա մեջ ժամանակը մեկ կոմթիր,
եւ առանցնացիր դերոջը հետ։ Ոչ ամուսին, ոչ կին, ոչ զավակ, ոչ թորնիկ, ոչ մեկը քեզի արգել թող չի լա։ Դեղմը, անգյունը առանցնացիր, քիշերը գլա, առավոտ գանուխ կրնալա։ Երկրորդ, Աստվածաշունչը տպած, քանի համարներ գարթա, որտև Աստծո խոսքը Աստծո ներգայության մեջ կտնե քեզ։ Եվ պետք չունիս մեծ փարեր կործածելու, բարձությամբ մոդեցիր ինչպես զավակը հորը կմոդենա։ Խոսիր իրեն հետ ամեն բանի համար, որտև գուզե լսել քու ցայնդ, գուզե լսել քու աղերսդ։ Այս վարժությունը եւ սովորությունը ամեն մեկուս մեջ վար թող մնա։ Մի թատրիր աղոթել է, որբեսի մեղք չկործես, Աստծո թեմ, ուրիշներու թեմ եւ քու անցիդ թեմ։ Դերորդն է բոլորս արադավես։ Մեր վերջին երգը պիտի լա 366-րդ երգը ժամ աղոթքի 366 հոդնգայս միասին երգենք եւ ապա փառք եւ բադիվով եւ օրհնությունով գավարդենք պաշտամունքի ընթացքը։
Եվ հիմա Դեր օրհնե մեզ եւ բահե մեզ, Դեր իր երեսը մեր վրա վերցնե եւ խաղաղություն շնորհե մեզի, եւ հիմա մեր Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգվույն քաղցր հաղորդակցությունը մեզի, մերիններուն եւ մեր ասկի զավակներուն հետ լա այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից ամեն։ Սիրելիներ, հատուկ շնորհակալություն կուզեմ հայտնել հորի քրոջս Վահան եւ Ջորջ եղբայրներուն, Սևագին, Սիոնին եւ ամեն մեկուտ, որ այսօրվա պաշտամունքին տարբեր գերբերով սադարեցիք Տերը օրհնեցես։ Բոլոր անոնք, որ հետևեցան մեզի, եկող գիրագի նույն ժամուն Տերը գամի կտեսնվենք, աղոթողենք ցեզի համար եւ միշտ կփափակենք, որ Տերը ցեզ հաստատ բահե եւ Հիսուսով ապրեցեք, Տերն ցեզ մինչև դեսնենք իրար։